Ֆիզիկական ցավի դեպքում մարդը դիմում է համապատասխան բժիշկ մասնագետի, իսկ ում կարող է դիմել անձը, երբ ունենում է հոգեբանական ցավ։ Հենց այդ մասին էլ կզրուցենք մեր այսօրվա հյուրի հետ։ Եվ մեզ հետ է հոգեբան Կարինե Նալբանդյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Դուք։ Շնորհակալություն, շատ լավ։ Ցանկանանք ներկայացնենք, ինչպես է անձը զգում հոգեբանական ցավ, այ մարդ-մարդ փոխաբեր հարաբերությունների պատճառով։ Այո, նախ շնորհակալ եմ Իզա ջան հրավերի համար։ Այո, Իզա ջան, հարցը բավականին հետաքրքիր հարց է, քանի որ այն հոգեբանական գիտության կողմից բազմիցս ուսումնասիրվել է։ Այո, մարդ-մարդ հարաբերությունները, դրանք միջանձնային փոխհարաբերություններն են։ Եվ ինչպես Սենտ Էքզյուպերին է ասում, ամենաբարդը միջանձնային փոխհարաբերություններն են։ Այո, որովհետև երբ տեսնում ես մարդիկ, կարծես թե լավ փոխհարաբերությունների մեջ են, ամեն բան դրական է եւ այլն, բայց հանկարծ այդ ամենը մի պահ խաթարվում է, անհետանում է եւ այն փոխվում է մեկ այլ փոխհարաբերությունների մեջ։ Շատ տեսություններ կան, բազմաթիվ հետազոտություններ կան։ Ես կուզեի խոսել բավականին տարածված մի տեսակետի մասին։ Իհարկե հոգեբանական բոլոր տեսություններն էլ որպես հետազոտություններն էլ, երբ որ հետազոտում են անձի ձևավորումը, անձի զարգացումը, անպայման այս փոխհարաբերությունների մեջ դեր է խաղում երեխայի այն մանկության տարիների ունեցած փորձը։ Արդյոք մանկության տարիներին ինչ են դիրքորոշել իրեն, արդյոք մանկության տարիներին ինչպիսի վերաբերմունք է արժանացել եւ այլն, սրանք բոլորը նշանակություն ունեն, բայց ես կուզեի խոսել շատ հետաքրքիր մի վերելուցության մասին։ Էրիկ Բեռնի տեսությունն է դա, շատ հետաքրքիր տրանսակտիվ վերելուցությունն է կոչվում ինքը։ Այնտեղ շատ հետաքրքիր է Բեռնը ներկայացնում անձնավորությունների, միջանձնային փոխհարաբերությունների այդ կոնֆլիկտները, երբ կարող են ստեղծվել եւ ինչը կարող է նշանակություն ունենալ, եւ դա կարծես հոգեբանական գիտության համար շատ հետաքրքիր մի երևույթ էր, երբ որ նա առաջարկեց իր տեսության մեջ, որ կյանքի սցենար գոյություն ունի։ Այսինքն, յուրաքանչյուր մարդ ինքը կարող է իր կյանքի սցենարը գրել, եթե ճակերտների մեջ, այո, ինքը ինչպես որ իր կյանքի սցենարը կգրի, այնպես էլ կկառուցի իր կյանքի ուղին։ Միգուցե սա վարկածներից մեկն է։ Կրկին ուզում եմ նշել, որ բազմաթիվ տեսություններ կան, բազմաթիվ հետազոտություններ եւ ուսումնասիրություններ կան հոգեբանության մեջ այս հարցում։ Պարզապես ինչու որոշեցի սա ներկայացնել, որտեվ կարծում եմ ընդհանրապես հասարակությանը սա մի ծանոթ տեսություն է։ Այո, ահա։ Շատ հետաքրքիր էգո վիճակներ է ներկայացնում։ Երեք էգո վիճակների մասին է ասում Էրիկ Բեռնը, որ մարդիկ դերեր են տանում, այսինքն այդ փոխհարաբերություններում դեր են խաղում, այո, այդ միջանձնային փոխհարաբերություններում, եւ երեք էգո վիճակները շատ հետաքրքիր բացատրում է, որ մարդը մի փոխհարաբերություններում կարող է գտնվել երեխայի դերում, չնայած նա մեծահասակ է, ստանձնում է երեխայի դերը, չէ՞, մենք գիտենք, որ երեխան ավելի ուրախ է, անհոգ, կայտառ եւ այլն, ուշադրություն է պահանջում։ Այո, ահա։ Մի դեպքում ծնողի եւ մի դեպքում մեծահասակի։ Հիմա ըստ նրա, թե ծնողը եւ մեծահասակը ինչ դեր են ստանձնում, եթե երեխան ուրախ էր եւ այլն, ծնողը ավելի վերահսկող է լինում, հա։ Եթե դիտարկենք այս հետաքրքիր էգո վիճակները, օրինակ ամուսինների փոխհարաբերությունների մեջ, հա, եթե կողակիցներից մեկը, օրինակ, վերցնում է ծնողի դերը, հա, ոնց որ ծնող մեծահասակ դերը, մի պահ ամեն ինչ շատ պարզ է։ Ինչ է անում ծնողը, միշտ վերահսկում է, ճիշտ է, երեխային գրեթե ավելի դաստիարակում է, այո, այո։ Ապա մեխանիկորեն կարծես դիմացինին, հա, կողա, մյուս ամուսնուն տալիս է երեխայի դերը,
Նա վերցնում է այս դերը։ Պատան ենթարկվելու դերը։ Այո, այո։ Եվ այս հարաբերությունները շատ խաղաղ են, շատ լավ են, սրանք կարող են տևել այնքան ժամանակ, մինչև հակասություն է առաջանում, որովհետև երեխայի դերում մեծահասակը երկար մնալ չի կարող։ Հաստատ հոգնում այդ ենթարկվող դերից։ Այո, միգուցե եւ ծնողն է, շատ տարբեր են, սրանք ծնողի դերը տանողն էլ է հոգնում։ Այո, որտեղ ոչ միայն կառավարում է դաստիարակում է, նաև ոնց որ պետք է հոգ տանի ավելի շատ, որոշումներ կամ կայացնի, չէ՞։ Համաձայն եմ ձեզ հետ։ Ճիշտ ասած, այս հարցը շատ անհատական է։ Ես իմ աշխատանքային փորձում շատ հետաքրքիր դեպքեր ունեմ, եւ ընթացքում կպատմեմ, միգուցե կներկայացնեմ սցենարի։ Շատ հետաքրքիր կլինի լսել։ Եվ հարաբերությունները, ինչպես տեսանք, խախտվում են, երբ հոգնում է, արդեն հոգնում է ամուսիններից մեկը տանել իր դերը, այստեղ կարծես մարդիկ չեն հասկանում, անհասկանալի ձևով հարաբերություններ են խախտվում, բացատրությունը չգտնելով։ Եվ այսպես հարց է առաջանում, ինչու խաթարվեցին փոխհարաբերությունները եւ այլն։ Ես կուզեի նշել, որ այս ամենը վերաբերվում է առողջ հոգեկան աշխարհ ունեցող մարդկանց փոխհարաբերություններին, որովհետեւ բոլորովին պատկերը այլ է, եթե մենք ունենք հոգեկան առողջության հետ կապված խնդիր, եթե մենք ունենք տրամադրության քրոնիկ խանգարում, եթե մենք դեպքը ունենք օբսեսիվ կոմպուլսիվ խանգարում, այսինքն կպչուն մտքեր եւ այլն, կամ ունենք էպիլեպտոիդ բնավորություն, ունենք շիզոիդ բնավորություն եւ այլն, սրանք սա մեկ ուրիշ ոլորտ է, այստեղ փոխհարաբերությունները այնպես չեն ընթանում, ինչպես նորմայում, սա շատ մի առանցին բժշկական հոգեբանության մեկ այլ ճյուղ է, որը եւս հոգեբուժների, հոգեֆիզիոլոգների եւ հոգեբանների կողմից ուսումնասիրվել է, եւ այդ փոխհարաբերությունները բոլորովին այլ են ընթանում, քանզի գիտենք, որ յուրաքանչյուր հոգեկան անառողջ վիճակ կամ յուրաքանչյուր անհատ, ով որևէ ախտորոշում ունի, նա ունի այդ խնդրին համապատասխան բնավորություն, այստեղ հոգեբանական աշխատանքը բոլորովին այլ է գնում, այստեղ արդեն տանկը գնում է ընտանիքի հետ, շատ դեպքերում անհրաժեշտություն է լինում, որպեսզի ընտանիքին պարզապես ներկայացնել խնդիրը եւ պարզապես ասել, որ այս դեպքերում կարիքը կա, որ վերաբերմունքը փոխվի այս կերպ, թեկուզ դուք իրավացի եք, բայց կարիք չկա փոխհարաբերություններ խախտելու, կարիք չկա փչացնելու, որովհետեւ մենք ունենք հոգեկան առողջության հետ խնդիր։ Այո, ոչ թե բնավորության խնդիր, որտեվ շատ ժամանակ կարող է շփոթեն, ասեն, վատ դժվար բնավորություն ունի կամ ջղայն է հնարավոր։ Սրանք եւս հետազոտությունները ցույց են տալիս, որ այս վատ բնավորությունները, վատ վարքագիծը, վատ ճակերտներով ասեմ, այո, կարիք չկա, որ ինչ որ անուններ դնենք, բայց սրանք ունեն իրենց բացատրությունները, երբեմն անհատական աշխատանքի ժամանակ եւ հոգեբանական աշխատանքի ժամանակ հետազոտությունները, թեստերը բացահայտում են շատ բաներ, եւ դրա համար շատ ավելի լավ է, որպեսի խնդիրը ուսումնասիրվի, հետազոտվի, այն բուն խնդիրը գտնվի, այո։ Այո։ Փաստորեն, կներեք, մարդ-մարդ հարաբերության մասին էինք խոսում, եւ նման խնդիրներ, երբ որ առաջանում են, ասենք մեկը հոգնել է այդ դերը տանելուց, ինչպես որ նշեցիք, նրանք միևնույն է կարող են գտնել օգնություն, ոնց որ ասացի, ֆիզիկական ցավի դեպքում դիմում ենք մասնագետի, այո, եւ շատերը, օրինակ, հայկական ընտանիքներում, չեմ ուզում նշել հայկական կոնկրետ, բայց շատերը խուսափում են հոգեբանի օգնությանը դիմելու, որոշ պատճառներով ընդունված չի, ինչ կասեիք հետ առումով։
Համաձայն եմ ձեզ հետ, բայց տարիների փորձը ցույց է տվել, որ մարդիկ ավելի հակված են դարձել հոգեբանական ծառայությանը դիմելուց։ Դա իմ մոտ 20 տարիների փորձն է ինձ ցույց տվել, որտեվ ես երբ հետ եմ նայում 20 տարի առաջ հայ հասարակությունը ինչպես էր վերաբերվում հոգեբանությանը, հոգեբան հասկացությանը ընդհանրապես, եւ հիմա ինչպիսի վերաբերմունք ունի, սրանք բավականին տարբեր են իրարից։ Հա, տարիների ընթացքում հասկանում եք, որ նույնիսկ տղամարդիկ, որ հակված չեն հոգեբանական ծառայությանը, հոգեբանական օգնությանը, հիմնականում այս օգնությանը, այս աջակցությանը դիմում են կանայք, այո, երեխաների համար կամ թեկուզ իրենց համար կամ ընտանեկան խնդիրների համար, ապա արդեն տարիների ընթացքում տեսնում ես, որ տղամարդիկ են հակված դիմելու հոգեբանի ծառայությանը։ Ինչ էի ուզում ասել այն մասին, որ հարաբերությունները խախտվեցին, այո, հոգնեցին նրանք իրենց դերերը տանելուց եւ այլն։ Շատ հետաքրքիր դեպք ունեի, որ ուրեմն անհատը, որը 30 տարեկան էր, չէր հասկանում, ինչու են իր ընտանեկան փոխհարաբերությունները խախտվում։ Ամուսինը շատ լավ ամուսին էր եւ այլն։ Պարզապես 30 տարեկանում արդեն մի քանի երեխաներ ունենալուց հետո հասկացել էր մարդը, ինքը կինը, որ խնդիրը հենց իր ընտանիքում չի։ Սա ինչ-որ ներքին կոնֆլիկտ է, սա ինչ-որ ներքին մի բան է, որը խանգարում է իրեն իր ընտանիքում պահպանելու խաղաղությունը եւ այլն։ Ես կրկին անգամ ուզում եմ նշել, ես խոսում եմ առողջ հոգեկան ունեցող անձանց միջանձնային փոխհարաբերությունների մասին։ Շատ հետաքրքիր էր կյանքի սցենարը, երբ որ մենք վերծանեցինք, պրոյեկտիվ մեթոդներ կան, դրանք նկարների միջոցով մարդու ներաշխարը ինտերպրետացիայի մեկնաբանության ներկայացնելու ձևն է, մեթոդն է։ Սրա եւ տարբեր մեթոդների կիրառության շնորհիվ հաջողվեց մի բան պարզել, որ այցելուն հենց ինքը հասկանում էր, որ ճիշտ ինքը տանում էր իր մայրիկի դերը։ Իր իսկ սեփական ընտանիքում ոչ ոք այդ սցենարին չէր համապատասխանում։ Միայն ինքը ուներ իր գրած սցենարը, իր ընտանիքի անդամներին ենթադրենք ամուսնու մորը, ամուսնու հորը, ամուսնու եղբորը, բոլորին տվել էր դերեր, եւ ինքը կարծես տարապում էր։ Ես մի քիչ շատ ավելի պարզ եմ ներկայացնում, որ հանրությանը պարզ լինի, մատչելի լինի։ Շատ հետաքրքիր էր, որ հենց ինքն էր կարողանում մեկնաբանությունները տալ, երբ որ ես բերում էի այդ հարցերի առաջ, հենց ինքը ինքնավելույթության շնորհիվ կարողանում էր վելույթել եւ հասկացավ շատ կարեւոր բան, որ բոլորովին էլ իր ընտանիքը նման չէ իր ծնողների ընտանիքին, այսինքն այստեղ դերերը պետք է փոխել, եւ անհույս չէ, եթե մենք ունենք կյանքի սցենար մեզ համար ենթագիտակցորեն գրված, ապա սա անհույս չէ, մարդը ինքը գիտակցաբար կարող է իր կյանքի ուղին գծել, իր կյանքի ուղին փոխել, սցենարը կյանքի փոխել, դնել հասանելի նպատակներ, դրական նպատակներ եւ հասնել այդ հասանելի նպատակներին հերթով։ Իհարկե խոսելու շատ բան կա, որովհետեւ հոգեբանությունը ինքը շատ լայն բնագավառ է, այս հարցերը շատ խորն են հետազոտված։ Փորձեցի որքան հնարավոր է մատչելի ձևով։ Գիտեմ, որ դուք երկար տարիների փորձ ունեք եւ տարբեր բնակավարներում հոգեբանական հոգեբանության, եւ գիտեմ, որ նաեւ Հայաստանում դուք բարեգործական ծրագիր եք ունեցել աուտիզմի հետ կապված, աուտիզմ ունեցող երեխաների, մի փոքր այդ ծրագրի մասին խոսենք, որովհետեւ նախկինում մենք ունեցել ենք ծրագիր աուտիզմի վերաբերյալ եւ դա շատ ուզող թեմա է իհարկե, եւ կուզեմ ձեր ծրագրի մասին մի փոքր պատմենք։ Այո, Իսա ջան, Երևանում, Հայաստանում բարեգործական ծրագիր է գործել, որի վերնագիրն է եղել ծնողը աուտիզմով երեխայի թերապևտ։
ծրագիրը ուղված էր աջակցություն աուտիզմ ունեցող երեխաների ընտանիքին, աջակցություն հոգեբանական տեսանկյունից, որովհետև երբեմն ծնողները, երբ կանգնում են այս խնդրի առաջ, աուտիզմի սպեկտրի խանգարումը, երբ որ ի հայտ է գալիս կամ բժշկի որևէ մասնագետի միջոցով հասկանում են իրենց խնդիրը, սա ծնողի համար երբեմն վշտի նման մի բան է։ Ես չեմ ուզի շատ ներկայացնել ծնողների հոգեվիճակը, սա շատ ներքին և անհատական մի բան է, որ ամեն դեպքում իմ փորձից հասկացա, առիթ եմ ունեցել աշխատել այդ ընտանիքների հետ և հասկացա, որ ոչ միայն պետք է օգնել աջակցել երեխային աուտիզմով, աջակցել, որ նա հաղորդակցման որևէ ձև ունենա և իր սոցիալական դաշտում կարողանա լավացնի, ինտեգրվի հասարակության մեջ, այլ նաև պետք է շեշտը դնել ծնողների, քանի որ ծնողները երբեմն մոռանում են կարծես իրենք իրենց, մոռանում են իրենց խնդրի մասին, և ծրագրում հատուկ ծնողների համար ժամեր էր, հնարավորություններ ստեղծված, որ նրանք հենց իրենց, իսկ անհանգստացնող հոգեբանական հարցերի համար, դա կլինի ընտանեկան խնդիր, դա կլինի հոգեբանական որևէ անհանգստություն, որը իրենց ստրես, ֆրուստրացիա և այլ, կյանքի իմաստի կորուստ, ինչ որ կլիներ, ունեին հնարավորություն դիմելու հոգեբանի, և սա բարեգործական էր, շուրջ 100 ընտանիքներ այս աջակցությունը ստացան, ծրագրում գործում էին բազմաթիվ տարիների փորձ ունեցող հոգեբուր, հոգեբան, ևս բացի ես։ Եվ ծրագիրը գոյություն ունի դեռ, թե ոչ։ Այս պահին ծրագիրը գոյություն չունի, բայց ես շատ մեծ, չգիտեմ հետո ոնց կստացվի, ամեն դեպքում այս պահին չի գործում, որովհետև այն բարեգործական էր, ասես 100 հոգու համար էր, երեխաներին տրվում էր հաղորդակցման հնարավորություն, ու ծնողը սովորում էր ինչպես հաղորդակցվի իր ծնողի հետ, PECS է կոչվում այս մեթոդը, նկարների փոխանակման միջոցով համակարգ է, որ նկարների փոխանակման միջոցով կոմունիկացիան հաղորդակցումը լավանում է։ Իսկ նպատակ ունեք ծավալեք նման գործնեությունը այստեղ Միացյալ Նահանգներում։ Սիրով ապագան ցույց կտա։ Առայժմ ոչինչ, որովհետև նման մասնագետների կարիք աշխարհում ամենտեղ կա, և իրոք կարող են մենք չհասկանանք ինչն է խնդիրը ընտանիքի մեջ, ինչու այլևս ուրախ չենք, ինչն է ցավ պատճառում, դիմելով մասնագետին կարող ենք հասնել այն արդյունքներին, որ հասկանանք և փոխենք։ Այո, այն ինչ կարող է ընտանիքը անել երեխայի համար, ոչ մի մասնագետ իր 40 կամ 1 ժամ, 40 րոպեում կամ 1 ժամում մի գուցե այդ արդյունքը չունենա, ինչը որ կարող է, դրա համար հենց ծրագիրի հիմնական նպատակը նա էր սովորեցնել սեմինար տրենինգների միջոցով և անհատական տրենինգների միջոցով սովորեցնել ծնողին, ուսուցանել իրենց երեխային հասկանալու ձևը։ Բայց դրա համար ծնողն է պետք է, որ դրական տրամադրվածություն ստանա։ Այո, ծնողները շատ հակված էին, քանի որ նրանք իսկապես ուզում են օգնել հասկանալ իրենց երեխային, ի վերջո։ Շնորհակալություն։ Դա մի փոքր զրուցենք նաև ուրիշ թեմաներով, եթե կարելի է։ Այնակ մի հետաքրքիր ես թեմա ունեմ, որի շուրջ կուզեի զրուցենք, կարծում եմ հեռուստադիտողին կհետաքրքրի այն, դա նվեր տալու թեման է, որը նաև լուր ծնածում կոմունիկացիայի միջոց է կամ ինչ-որ բան փոխանցելու, ինչ կասեիք։
այդ մասին։ Այո, նվերի եւս գոյություն ունի, նվերի հոգեբանություն, աստված հասկացությունը։ Հիմա ասենց մի քիչ ոնց որ շատ միանգամից շեղվեցի ես թեմայից, ուղղակի մտքումս պահում էի, որ անպայման գիտեի, որ Կարինեն Ալբանդյանն է լինելու, եւ այդ հարցը ինձ համար անձամբ շատ հետաքրքիր է, դրա համար կներեք, որ ձեզ շեղեցի սենց միանգամից, բայց այո, նվերը շատ հին ժամանակներից, շատ հին ժամանակներից հաղորդակցման միջոց է համարվել։ Ճիշտ է, մենք այսօր նվիրում ենք այս առարկան, այն առարկան, միգուցե չենք էլ մտածում, բայց նվերի պատմությունը, այսպես հոգեբանական պատմությունը բավականին հին ակունքներ ունի։ Շատ հին ժամանակներում, երբ թագավորները օրինակ միմյանց ընծաներ էին ուղարկում, այո, հա, իրենց, դե գիտենք, այն ժամանակ հեռախոսակապ չկար կամ ուղիղ, երբեմն լրության մեջ առանց նամակի ընծաներ էին ուղարկում, եւ այդ թագավորը հասկանում էր, թե մյուս երկրի թագավորը իր ընծայով ինչ է ուզում ասել իրեն։ Եվ այսպես նվերի հոգեբանությունը պահպանվել է մարդկության, հասարակության տարբեր ֆորմացիաներում։ Միգուցե հիմա էլ տեսնում ենք, չէ՞, մարդիկ երբ որ նվեր են տալիս, մենք մտածում ենք այդ նվերի շուրջ, այո, չենք ուզում անիմաստ լինի կամ ոչ պիտանի, ահա, եւ բացի դա շատ կարեւոր է հատկապես երեխաների նվեր ընտրելուց, հատկապես տարիքը հաշվի առնել, եւ շատ երբ ուզում ենք խաղալիք նվիրել երեխային, բոլոր տեսանկյուններից դիտենք այդ նվերի հետագա, դե հիմնականում երեխաների խաղալիք են նվիրում, ճիշտ է, այո, բայց հաշվի առնել տարիքը, տարիքը անպայման հաշվի առնել երեխաների կանանց տարիքը, օրինակ պատկառելի կանանց թեկուս ծաղիկներ նվիրելուց կարելի է իմանալ, որ միգուցե ալ կարմիր վարդեր են պետք նվիրել, կամ ավելի գույնս գույն ծաղիկներ աղջնակներին եւ այլն, տնորեններին, եթե տնորենը կին է կամ տղամարդ, հա, հարկ է հասկանալ, թե ինչպիսի, ինչ նվեր, ինչ մեկնաբանություն ունեցող նվեր, հա, որովհետեւ տղամարդ տնորենին նվիրել մի բան, որը ֆլիրտ կարող է նշանակել, միգուցե չարժի կամ անձնական իրեր հաստատ չարժի նվիրել, կամ սրանք հարցեր են, որ իսկապես շատ զգույշ լինել, արժի մտածել, մտածել նախորոք եւ մտածված լինի, եւ դա հաղորդակցման միջոց է համարվում մարդկանց մեջ։ Ինչու՞։ Հա, որովհետեւ գոյություն ունի ոչ վերբալ հաղորդակցման ձև, այ օրինակ Ալբերտ Մեհրաբյանը շատ հետաքրքիր հետազոտություններ է անցկացրել եւ ինչ է պարզել իր հետազոտությունների արդյունքում, որ ընդամենը խոսքային բարի եւ խոսքի միջոցով 7% ինֆորմացիա ենք մենք փոխանցում դիմացինին, ահա, մնացած ինֆորմացիան մենք փոխանցում ենք մեր մարմնի շարժման, այո, 55% մարմնի շարժման լեզվի միջոցով եւ 38% փոխանցում ենք ձայնի բարձրության, ինտոնացիայի, հա, այդ դաթարների շնորհիվ, այո, ուրեմն տեսնում ենք ոչ վերբալ հաղորդակցումը որքան տեղ է զբաղեցնում մեր առօրյայում, այո, որ ասում է թարս նայեց, այո, սրանք հարաբերս շատ հետաքրքիր է, որ կան այսպես սոցիալական երանգյունի է կոչվում, երբ որ մարդիկ երբեմն ասում են, ես ուզում էի մոտենալ, բայց չմոտեցա, բայց երբ որ հարցնում ես ինչու, դժվարանում է պատասխանել, բայց ոչ վերբալ հաղորդակցման հետազոտողները գտել են, որ եթե այս երանգյունին, այսինքն մարդկանց կանգնած դիրքը ընդամենը փակ է, հա, երրորդ անձնավորությանը թույլ չի տալիս մոտենալ իրենց, առնվազն քաջություն է պետք, եւ այսպես շատ բազմաթիվ ժեստեր, միմիկաներ, հայացք եւ այլն, աչքի կոնտակտ, որը բավականին լուրջ գիտություն է, ես չեմ կարծում, որ այն կարելի է շատ օգտագործել
անլուրջ ձևով, որովհետև երբ գիտենք ընդամենը մեկ մարմնաշարժման մեկ ձև, հա, այստեղ եւս փոխհարաբերություններ կխախտվեն։ Ի նկատի ունեք, եթե օգտագործենք այն գիտելիքները օգտագործելը, թե գիտելիքները պետք են, եթե պիտի օգտագործենք, ապա հարկ է ունենալ շատ խորը գիտելիքներ, ոչ վերբալ հաղորդակցման գիտությունը, մարմնաշարժման գիտությունը պետք է հետազոտել խորությամբ։ Իսկ եթե չունենք այդ գիտելիքը, լավ է չօգտագործենք։ Որովհետև օրինակ շատ իմ փորձում շատ եւ հարցեր են շատ տալիս, ասում են, որ այ ինքը ստեց, որովհետև ինքը իմ վրա չէր նայում։ Հա, աչկերիս մեջ չէր նայում։ Բայց ասեք տեսնեմ, երբ անհատը ունի շատ լավ աչքի կոնտակտ, բայց մարդը չի ստում։ Եվ իրականում իրական ոչ ինքնավստահ։ Դեռ դա հարցի մյուս կողմն է, ինչ է, մենք չենք ասում ինչ է, չգիտենք, բայց ընդհանրապես մարդը աչք լավ աչքի կոնտակտ չունի, հա։ Այո։ Եվ շատ տարբեր սերի մարդկանց մոտ մարդիկ ստում են, տղամարդը եթե ստում է, բոլորովին ուրիշ ժեստ է անում, կինը եթե անկեղծ չի, ուրիշ ժեստ է անում, եւ կինը եթե դիմահարդարում ունի, նա բոլորովին ուրիշ ժեստ կօգտագործի, երեխաները բոլորովին ուրիշ ժեստեր են օգտագործում այդ ժամանակ, դրա համար պետք չի մեկ եզրակացություն անել։ Այո, որտեվ շատ ժամանակ ֆիլմերում այն նայում ես, երբ որ հարցակնություն է գնում, վերում են մասնագետ, որը հեշտությամբ ասում է, անձը վշտի մեջ են, ստում է, կամ չգիտեմ, եւ այլն, եզրակացություններ է անում մի խոսքով, բայց իրականում մասնագետների կողմից միգուցե, բայց ֆիլմերում սրանք ավելի շուտ սցենարներ են եւ ամեն ինչ շատ ավելի հեշտ է ստացվում։ Այո, քանզի իրական կյանքում սրանք ավելի լուրջ հետազոտման երևույթներ են։ Բիզնեսի աշխարհում շատ նշանակալի է, շատ։ Նաև ինչու ես խոսեցի նվերների մասին, որովհետև ունեմ մի տեսանյութ Հայաստանից, որտեղ մի երիտասարդ ինքը ստեղծել է բիզնես, կարող ենք ասել, եւ որտեղ կարող է ձեռք բերել հետաքրքիր նվերներ, մտածված շատ խորի մաստով։ Կուզեի մենք միասին, եթե ձեզ հետաքրքիր է, դիտենք այդ տեսանյութը։ Լավ, իհարկե։ Սովորաբար որևէ ընկերություն բացելու կամ բիզնես գործունեություն ծավալելու համար երկու տեսակետ է լինում, մեկը այն, որ պահանջարկ առաջանում նորմատիվ բիզնես գաղափարի եւ բիզնես ընկերության գործունեության, եւ մյուսը, որ դու ես որոշում առաջարկ ներկայացնել, որը կարծում ես, որ կգտնի իր հաճախորդին։ Մեզ մոտ երկուսն էլ համատեղվել են իրար հետ, որովհետև պահանջարկը մենք զգում էինք ամեն անգամ, մենք ասելով նկատի ունեմ ես եւ ընկերս, ում հետ միասին երկար ժամանակ աշխատեցինք, եւ դրա արդյունքում հասկացանք, որ ունենք միևնույն արժեքային համակարգը եւ միևնույն կերպ ենք մտածում ընդհանրապես հասարակությանը օգտակար լինելու մասին։ Այդ ժամանակ առաջացավ գաղափար,
բավարարել այն պահանջարկը, որը կա նվեր ընտրելու եւ նվիրելու գործընթացում, եւ միևնույն ժամանակ դա անել այնքան յուրահատուկ, որ ստեղծենք նոր տիպի առաջարկ եւ գտնենք մեր հաճախորդին, այլ ոչ մենք բավարարենք ուղղակի պահանջարկը, որը կա։ Իսկ պահանջարկը որն էր, Հայաստանում միշտ եղել է խնդիր նվեր ընտրելու ու նվերի տեսականու խնդիր միշտ ենք ունեցել Հայաստանում, որտեւ ինչքան էլ որ մենք ունենք արևելյան ժողովուրդներին բնորոշ այդ հյուրասիրությունը, նվեր տալու, միմյանց դուր գալու, կոլեկտիվ ապրելու այդ հակումը, միևնույն ժամանակ միշտ մեր նվերները կրել են շատ ստանդարտ բնույթ, հա, մենք եթե գնում ենք հյուր, մենք տանում ենք բամբաներկա եւ կոնյակ, եթե աշխան պետքա նվեր ընտրենք, տանում ենք մոծանելիք, տղամարդկանց դրամապանակ, շատ ստանդարտ բանա տեսականի ունեցել մեր նվերները Երևանում կամ ընդհանրապես Հայաստանում։ Եվ մենք որոշեցինք, որ նվեր ընտրելը պետքա լինի մշակույթ Հայաստանում, եւ այդ նվերի ընտրության պրոցեսում պետքա ձևավորվի ու դրսևորվի նրբանկատություն նվեր ստացողի նկատմամբ, ուշադրություն, հարգանք։ Ի սկզբանե մենք բիզնես գաղափարի հիմքում դրել էինք ավելի շատ սոցիալական նպատակը, քան շահույթ ստանալու նպատակը, եւ սկսեցինք հետազոտել հազարավոր կայքեր եւ հազարավոր խանութներ, որոնք կարող էին առաջարկել յուրօրինակ տեսականի, որովհետեւ նվեր որպես նվեր կարելի է վաճառել ցանկացած բան, որտեղ նվեր այն է, ինչ մեծ հաշվով պետք է նվեր ստացողին։ Մենք որոշեցինք շեշտը դնել յուրահատկության վրա, որ ընդգծվի այդ մարդու առանձնահատկությունը եւ օգտակարության մեջ յուրահատուկ լինի ինքը, եւ նվեր ստացողը դրանից ավելի շատ մեծ էմոցիաներ ստանա։ Դրա համար որոշեցինք այդ հազարավոր կայքերից ուսումնասիրել եւ ապա ընտրեցինք դրանից ընդամենը մի քանի 100-ը, որոնց վերաբերյալ սկսեցինք բանակցություններ եւ ապա կազմակերպեցինք մեր բիզնեսը եւ դա արեցինք օնլայն։ Դա եւս մի առանձնահատկություն էր։ Մենք կայքը դարձեցինք երալեզու, որովհետև մենք ցանկանում էինք, որպեսզի մեր սփյուռքի ներկայացուցիչները, Հայաստանից դուրս բնակվող հայերը եւ ոչ միայն հայերը, կարողանային նվիրել նվերներ իրենց Հայաստանում գտնվող հարազատներին, մտերիմներին, ընկերներին։ Մտցրեցինք նաեւ դրան զուգահեռ աշխարհի ցանկացած կետ նվերի առաքման ծառայությունը։ Դա հնարավորություն էր տալիս եւ հայերին նվերներն ուղարկել իրենց հարազատներին դուրս այստեղից, եւ մեր սփյուռքի ներկայացուցիչներին նվերներ ընտրել եւ ընտրել հայաստանցիներին, եւ դարձյալ դա բավական լավ արձագանք ստացավ մեր հաճախորդների շրջանում, եւ դարձյալ եւս մեկ հաջողված նախագիծ կարելի էր համարել։ Ի սկզբանե մենք չենք ենթադրում, որ այդքան մեծ հաջողություն կունենա մեր գործունեությունը, ու այդքան շատ մարդկանց կողմից միանգամից կսիրվի, դրա համար մենք շատ արագ սկսեցինք քննարկումը մեր թիմի ներսում ու նաև հաճախորդների հետ հարցումների միջոցով բարձելու, թե որ ուղղությամբ կուզենային, որպեսզի մենք զարգանանք, որովհետև մենք փորձում էինք համաշխարհային փորձը նվերների ընտրության եւ նվերների դիզայնի եւ մեր լոկալ տեղացի, մեր հայաստանցիների ճաշակը համադրել իրար։ Իդեպ ասեմ, որ մենք ձևավորեցինք նաեւ մեր սկզբունքների հիմնական հիերարխիան, որտեղ ամենակարևոր եւ ամենաբարձր տեղը ուներ ճաշակը։ Մենք որոշակի նշաձողից ներքև չենք իջնում եւ երբեք չենք իջել, որովհետեւ մեր նպատակն է նաեւ ձևավորել ճաշակ մարդկանց շրջանում, որպես այդ փայլփլուն ոչ իրար հետ համատեղվող գույներով նվերները մարդկանց առօրյայից դուրս կան, որպեսզի մարդիկ լինեն ավելի ճաշակով եւ ավելի որակով նվերներ կարողանան իրար նվիրել։ Հետաքրքիր էր, չէ՞, շատ։ Ես հիանում եմ, որ ինչքան ստեղծագործական է մեր ազգը ամեն դեպքում։ Չեմ ուզում ազգի գովազդանեմ, բայց կան նման երիտասարդներ, դա էի ուզում ասեի, եւ նաեւ ուզում էի ասեի, որ շատ հաճելի էր զրույցը ձեզ հետ,
ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել հերոստատողին, որ զրուցեցինք Գայնեն Ալբանդյանի հետ, հոգեբան, եւ ստացանք բավականին շատ ինֆորմացիա, եւ հույս ունեմ նաեւ, որ մեր հետագա եթերներում ավելի մանրամասն կքննարկենք տարբեր թեմաներ, եթե կարելի է ձեզ հետ, եւ սպասենք ձեր արձագանքներին նաեւ. Շնորհակալություն։ Ստեսցի։ Շնորհակալություն։